ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ։ Սրտանց ողջունում եմ բոլորիդ, շատ շնորհակալ եմ ձեր դրական և ջերմ արձագանքների համար։ Մենք շարունակում ենք հայրենի տեսադասերը, և այսօր անդրադառնալու ենք հնչյունափոխության մեկ այլ դեպքի։ Տեսնենք, ինչպես է հնչյունափոխվում ի ձայնավորը։ Եթե հիշում եք, նախորդ դասին մենք անդրադարձանք ԷԵ-ի հնչյունափոխությանը։ Հիշում եք, այնպես չէ՞։ Շատ լավ է։ Հիմա միասին հասկանանք, ինչպես են հնչյունափոխվում ի ձայնավորը։ Ես գրատախտակին գրել եմ բառեր, դուք կարող եք տեսնել այս բառերը, 6 բառեր են գրված, և յուրաքանչյուրը հնչյունափոխության մի դեպք է ներկայացնում, այսինքն ինչպես է ին փոփոխվել յուրաքանչյուր բառում։ Տեսնենք, միասին եկեք հասկանանք աղձական բառում, որն է արմատը։ Ահա, ես լսում եմ, որ դուք այդտեղ ասում եք իղձն է, ճիշտ է։ Ուրեմն ին ավելացնենք այստեղ, և նշենք, որ ինչ հնչյունափոխություն է տեղ ունեցել։ Ին դարձել է գրվող ը։ Ճիշտ է։ Շատ լավ է, անցանք առաջ։ Մտավոր բառի արմատն է միտը։ Ին այստեղ կարող ենք մտովի վերականգնել, մեր գրատախտակը մի քիչ փոքր է, բայց ոչինչ, մենք կտեղավորենք։ Ին դարձել է այս դեպքում գաղտնավանք ը։ Դրա համար վերցնում ենք փակագծի մեջ, որպեսզի չշփոթեն գրվող ը-ի հետ։ Ծաղկել բառում արմատն է ծաղիկը։ Իսկ ինչ է եղել ը-ն։ Ը-ն չի լսվում, չէ՞, ընդհանրապես։ Դա կոչվում է սղում, այսինքն հնչյունի անկումը կոչվում է սղում։ Ին բարձրացել է երկինք։ Լավ, այս սլաքի ուղղությամբ։ Ամայություն բառում ինչ է եղել բառավերջին։ Ին ամային է արմատը, այնպես չէ՞։ Ինչ է եղել ին սղվելը։ Ինչ տարբերություն նկատեցիք այս երկու բառերի միջև։ Ահա, ճիշտ եք, ծաղիկ բառում ին բառամիջում է, իսկ ամայի բառում բառավերջում է, երկու դեպքում էլ սղումը նույնն է, բայց տարբեր են ի դիրքերը։ Որդյակ բառում որ արմատից է։ Որդի, ճիշտ է։ Ինչ է եղել ին դարձել է ե։ Ի ե հնչյունափոխություն։ Ուղևճար բառի արմատը ո՞րն է։ Այո, ճիշտ եք, ուղևճար բառի արմատը ուղին և վճարն են։ Կազմությամբ ինչպիսի բառը հիշում ենք։ Շատ ճիշտ է, բարդ բառը։ Ուրեմն ուղի գումարած ա գումարած վճար։ Այստեղ ավելացնենք ի պլյուս ան դարձել է ե։ Հիշում ենք, չէ՞, օդակապավոր բառերի դեպքում է այսպես լինում։ Ի պլյուս ան դարձել է ե, ուղի և վճարել բառերից է։ Մեկ անգամ ևս միասին ամփոփենք և հասկանանք ին ինչպես կարող է հնչյունափոխվել։ Ուրեմն ին կարող է դառնալ գաղտնավանք, գաղտնավանքը ին կարող է դառնալ գրվողը բառասկզբում, ին կարող է սղվել, ին կարող է ե դառնալ, և ին միանալով այն դառնում է ե։ Ինչպես նկատեցիք, մեր ին բազմաֆունկցիոնալ է, բազմագործառույթ, շատ-շատ փոփոխությունների է ենթարկվում ի տարբերություն ե-ի, բայց դա այդքան էլ շատ չէր, վստահ եմ, մեկ դասի շրջանակում ամեն ինչ կարելի էր հասկանալ։ Դե, եթե հարցեր ունենաք, անպայման գրեք մեկնաբանությունների բաժնում, իսկ ես խոստանում եմ այնտեղ ձեզ համար առաջադրանքներ գրել, հետևեք դրանց, կատարեք, ես բոլոր առաջադրանքներին խոստանում եմ ուշադրություն դարձնել։ Կհանդիպենք, լավ եղեք։